Բարև ձեզ, ես Ռաֆի Խաչատրյանն եմ։ Եկել եմ Էջմիածին քաղաքից։ Ես իմացել եմ այս հավաքի մասին Ոմա Էջմիածնից ու որոշել եմ մասնակցել։ Էջմիածնում էլ, ստեղ էլ նույն բաներն ենք անցնում, պրոստը կան մի քանի բաներ, որ ստեղ ավելացնում են։ Քաղաքացիական ժամանակ էլ այսի պետք, քաղաքացիականից դուրս էլ պատերազմի ժամանակ, նույնիսկ բանակում ամեն դեպքում պետք կգա։ Այսօր քաղցր մռել է։ Այո։ Իսկ դու ինչ նվեր ես ուզում։ Ուզում եմ խաղաղություն լինի, ոչ մեկ չվատանա, չհիվանդանա, ամեն ինչ լավ լինի։ Հայրենիքը ինչ է քո համար։ Որտեղից է սկսվում։ Հայրենիքը իմ տունն է։ Ես առանց հայրենիքի նույնն է, ոնց որ զինվորը առանց զենքի։ Իսկ դա ո՞վ է քեզ սովորացրել։ Ես ինքս եմ հասկացել դա։ Իսկ քեզ չեն սովորացրել։